Ասում են, եթե ցանկանում ես մի բան, որ նախկինում չես ունեցել, ուրեմն պետք է անես մի բան, որ նախկինում չես արել։ Մի վախեցեք մեծ երազանքներից, բացարձակ կապ չունի, ով ես դու, ինչ մասնագիտություն ունես կամ կին ես, թե տղամարդ։ Դուք կարող եք աշխարհին ցույց տալ, որ անհնարին ոչինչ չկա։ Միայն պետք է հասկանալ, նպատակին հասնելու համար ինչի եք պատրաստ։ Լիլիթ Խաչատուրյան, լրագրող, հոդվածագիր, բարձրացել է Արագածի 4 գագաթ 1 օրում, ինչպես նաև Դեմավենդ, Արարատ, Կազբեկ, Էլբրուս։ Հիմնադրած կայքի շրջանակներում թողարկել է ավելի քան 200 հոդված Հայաստանի մասին, մի շարք զբոսաշրջային ուղեցույցների հեղինակ է։ Բազմիցս ընդգրկվել է Հայաստանի մասին լավագույն բովանդակություն մշակողների ցանկում։ Բարի լույս բոլորին, առավոտյան ժամը 7-ն է, եթե քնած եք, բարի արթնացնում, մենք ժամանակ չունենք քնելու, քանի որ գնում ենք անիրական ճանապարհորդության լի բացահայտումներով, մեզ բարի ճանապարհ, ձեզ էլ բարի դիտում։ Հայաստանը կախարդական երկիր է։ Ոլորապտույտ ճանապարհները ձեզ կտանեն դեպի միջնադարյան ժամանակներ եւ փառավոր անցյալ։ Լեգենդներն այստեղ ամենուր են, միայն պետք է ականջ դնել ու վայելել երկրի ողջ հմայքը։ Այս ճանապարհորդությունը բացահայտումների մասին է։ Գիտակցում ես, որ այլևս չես կարող հաղթահարել սեփական զգացումները, քանի որ տեղափոխվել ես մեկ այլ իրականություն, որտեղ դու անզոր ես, իսկ շուրջդ առեղծված։ Ինձ համար էլ բացահայտումներով լի է լինելու, որովհետև չնայած նրան, որ բավականաչափ ճամփորդել եմ Հայաստանում, կան վայրեր, որոնց մասին միայն լսել եմ եւ առաջին անգամ եմ ոտք դնելու։ Եթե բախտս բերի, տեսնելու եմ կարմիր գրքում գրանցված կենդանիների։ Քայլելու եմ ուղղություններով, որտեղ ինքս առաջին անգամ եմ լինելու։ Եթե ասեմ հուզված եմ, շատ մեղմ է ասված։ Մենք գտնվում ենք Կապան քաղաքում։ Բացի մարզ կենտրոնից, Սյունիքի մարզի ամենամեծ քաղաքն է։ Կապանը 997-ից 1170 թվականներին եղել է Սյունիքի թագավորության մայրաքաղաքը։ Կապանի տարածքում հանդիպում է ավելի քան 450 պատմամշակութային հուշարձան։ Ըստ Ստեփանոս Օրբելյանի փաստագրական տվյալների, Կապանի տարածքում քաղաքակրթություն է գոյություն ունեցել դեռևս մեր թվարկությունից առաջ 5-րդ դարում։ Կապան քաղաքով հոսում են 3 գետեր՝ Ողջի, Վաչագան, Կավարտ։ Կապանը կամուրջների քաղաք է եւ ոչ միայն։ Կապան քաղաքի թեք լանջերի վրա բարձրացող աստիճանաձև շենքերը վաղուց դարձել են քաղաքի այցեքարտը։ Կապանը Հայաստանի մյուս քաղաքներից տարբերվում է եւ բնությամբ, եւ լանդշաֆտով, եւ ճարտարապետության։ Քաղաքը կարծես ափիտ մեջ լինի նման բարձրությունից։ Քաղաքից պարզ երևում է Խուստուփ լեռը, կապանցիների պարծանքն է։ Ասում են այն համարվում է Սուրբ լեռ եւ ժողովուրդն էլ նրան տվել է ճգնավոր անունը։ Դեռ հին ժամանակներից լեռը եղել է աղոթատեղի եւ ուխտագնացության վայր։ Խուստուփի լանջին էլ ամփոփված է հայոց պատմության պայքարող եւ ծաղկուն էջերի հայրենասիրության խորհրդանիշ Գարեգին Նժդեհի մասունքները։
Այն միտքը, որ Հայաստանը թանգարան է բաց երկնքի տակ, իհարկե համաձայն եմ։ Շատ թանկարժեք համամարտկային արժեք ունեցող գտածոներ կան նաև ծածկի տակ։ Կապանի երկրագիտական թանգարանի առաջին հարկում պահվում է Սյունիքի 19-ից 20-րդ դարերի պատմության էջեր, Զանգեզուրի գոյամարտին վերաբերող ձեռագիր նամակներ և իրեր, իսկ երկրորդ հարկում ամբողջովին հնագիտական նմուշներն են։ Պատրաստվեք ծանոթանալ ցուցանմուշներին, որոնք իրենց մեջ կրում են պատմական իրողությունների վկայություններ և վստահ եմ, որ շատ շատերին կհետաքրքրի։ Կնոջ կերպարով ծիսական անոց, սա արդեն ողջ Հայաստանով է եզակի համարվում, իհարկե տեսնելու համար երկար ժամանակ է պահանջվելու, եթե գալիս եք Երևանից, բայց վստահեցնում եմ արժե։ Թվագրվում է Քրիստոսից առաջ 8-ից 7-րդ դարերով։ Դեմքի հատվածում ակնառու ուրվագծվում է կնոջ դեմքի նրբությունը և մարմնի շքեղ կառուցվածքը։ Գլխի հատվածում կան երկրաչափական պատկերներ և կենաց ծառի պատկերը։ Թանգարանում հնարավոր է տեսնել ուռարտական ժամանակաշրջանի ձիու բրոնզե ճակատակալ, որը համարվում է Սյունիքի պատմության ընթացքում լավագույն գտածոներից մեկը։ Այստեղ հնարավոր է տեսնել եվրոպական բիզոնի կոտոշ, մի փոքրիկ նմուշ ուղարկվել է ուսումնասիրության, արդյունքը ցույց կտա, միգուցե սա թանգարանի պատմության ամենահին գտածոն լինի 30-ից 50 հազար տարվա պատմության։ Ես իրականում չգիտեմ եվրոպական բիզոնը ինչ է արել մեր տասներում, փաստացի նրա ոսկորները գտնվել են մեզ մոտ։ Հիշում եք, չէ՞ որ ամենասկզբում ասացի, որ մեզ սպասում է բացահայտումներով լի օր և ես այդ հարցում ունեմ օգնականներ, մարդիկ, որ օրնիբուն աշխատում են այդ ուղղությամբ։ Շատ հաճախ հնարավոր է մեդիայում, սոցիալական էջերում տեսնել Հայոց լեռներում ապրող ընձառյուծի մռութը, իսկ կարմիր գրքի կենդանիները նրանց մշտական հյուրերն են։ Զանգեզուր կենսոլորտային համալիր պոակը ստեղծվել է 2013 թվականին։ Այն կառավարում է Սյունիքի մարզի 7 հատուկ պահպանվող տարածքներ՝ Շիկահող արգելոց, Արևիկ ազգային պարկ, Խուստուբ, Զանգեզուր, Սևլիջ, Սոսուպուրակ և Բովաքար արգելավայրերը, որոնք միմյանցից տարբերվում են պահպանության ռեժիմներով։ Որպեսզի ավելի պատկերավոր լինի, եկենք ուսումնասիրենք քարտեզի վրա, թե որտեղ են գնալու։ Շարժվելու ենք այս ճանապարհով եւ Քաջերանց գետի ակունքում գտնվող Կապուտան լիճ ենք հասնելու, որը գտնվում է 3286 մետր բարձրության վրա։ Մյուս կետը Ծաղկարի լիճն է, կամ ինչպես ժողովրդի կողմից ընդունված է անվանել, Ծաղկարի լիճն է, ելի շարժվելու ենք նույն ճանապարհով, սակայն այս հատվածից արդեն շարունակելու ենք։ Գտնվում է 3272 մետր բարձրության վրա։ Երկուսն էլ ի դեպ ջրաբանական եւ ջրաերկրաբանական բնության հուշարձաններ են համարվում։ Մարիա Պետրոսյան, Զանգեզուր կենսոլորտային համալիր պոակի զբոսաշրջության ավագ մասնագետ և հանրության հետ կապերի պատասխանատու։ Այն վայրերը, որոնք նախատեսում ենք այցելել, Զանգեզուր կենսոլորտային համալիր պոակի բնության հատուկ պահպանվող գոտիում են գտնվում։ Ինչ է դա նշանակում։
որ առանց զգուշացնելու իրավունք չունենք հատել տարածքը։ Ի դեպ, հենց այս գրասենյակում եմ իմացել Բեզոարյան այծի եւ մուֆլոնի մասին։ Նախկինում դրանք բոլորն ինձ համար պարզապես այծեր էին, բայց ինչպես ինձ աշխատակիցները ստուգեցին հարցնելով, արդյոք տարբերում եմ այծը ոչխարից, այնպես էլ ես ձեզ բացատրեմ։ Դրանք բացարձակապես տարբեր կենդանիներ են։ Բեզոարը այծ է, մուֆլոնը ոչխար։ Իրականում շատ յուրահատուկ եւ մեր աչքից հեռու կենդանիներ են, որ խուսափում են մարդկանցից եւ ապրում են իրենց վայրի կյանքով։ Եվ եթե բախտ վիճակվի, կհանդիպենք, ի դեպ երկուսն էլ գրանցված են Կարմիր գրքում։ Իմ գնալու օրը հիշարժան դարձավ մի շատ կարևոր ուրախալի լուրով։ Նախապես տեղադրված թակարդ տեսախցիկը արձանագրել է երկար սպասված էկ ընձառույցին։ Հայաստանում շատ հազվադեպ է հանդիպում էկ ընձառույց, եւ երկար տարիների ընթացքում առաջին անգամ Սյունիքում հայտնաբերվում է Զանգեզուր կենսոլորտային համալիրի տարածքում։ Այս պահի դրությամբ Սյունիքում հայտնաբերված ընձառույցների մեջ միայն այս մեկն է էկ, մյուսները արու են։ Ունեմ, որ միջատների դեմ այս սպրեյը նորից ես քեզ չեմ լսում։ Հուսով եմ այս սպրեյը ինձ կօգնի անցանկալի հանդիպումից միջատների հետ, քանի որ երբ մենք հանդիպում ենք, վերջում ես հայտնվում եմ ծանր հոգեբանական վիճակում, առհասարակ եթե հաճախակի ես ճանապարհորդում, անհնարին է իրանց չնկատել կամ քո վրա չտեսնես, դա է պատճառը, որ ես կրում եմ երկարաթև վերնաշապիկ եւ տաբատս դնում եմ գուլպաների մեջ զուտ անվտանգության համար։ Այսպիսով կանխում եմ մեր հանդիպումը։ Կապուտան լիճը տեղակայված է 3286 մետր բարձրության վրա, Հայաստանի ամենախոր լճերից մեկն է, որի առավելագույն խորությունը 22 մետր է։ Ջրի մաքրության եւ պարզության շնորհիվ հնարավոր է մինչեւ 3 մետր խորությամբ տեսնել լճի հատակը։ Չեմ հավատում, որ ես այս տարածքում եմ նախկինում միայն լուսանկարներով եմ տեսել, իսկ հիմա ես ունենամ իմ սեփական լուսանկարը, բայց սա հնարավոր չէ նկարագրել, սա պետք է տեսնել։ Հայկական մուֆլոնը ցավոք սրտի համարվում է վտանգված տեսակ հայոց կենդանական աշխարհում։ Հազվադեպ հնարավոր է հանդիպել նրանց, բայց ինչպես մեզ ասացին ուղեկցողները, բնությունը շռայլ էր մեր հանդեպ, եւ մեզ հաջողվեց հանդիպել մուֆլոնի։ Անձեն աչքով մուֆլոնին դժվար է տարբերել բնության գույներից, քանի որ բնությունը ամեն ջանք գործադրել է պաշտպանելու իր ստեղծած արարածին։ Աննկատ եւ շատ արագաշարժ կենդանիներ են, դժվար է հայացքով ֆիքսել նրանց մի կետում, թերևս օգնության կարող է գալ տեսախցիկը։ Ծավ մեր նկարահանումները անջատի։ Եթե վաղը չպատասխանեմ զանգերին, չկա։
իդեալական օրվա ավարտ, որը հնարավոր չէր նաև ունենալ ըստ սցենարի։ Անիրական անհամբեր եմ, քանի որ գտնվել ենք ծովի մակարդակից 3270 մետր բարձրության վրա, իհարկե կրկին երազում եմ հանդիպել վայրի կենդանիների։ Լավ եք։ Լավ, մերսի։ Առաջարկում եմ ծանոթանանք հայկական տնական սուրճի շուրջ, ինչ կասեք։ Միայն հայկական։ Լավ, գնացինք։ Ես սուրճիս բաժակի մեջ տեսնում եմ գորշ արջ, այնտեղ բեզոարյան այծ և մուֆլոն, հուսով եմ այսօր կհանդիպենք։ Լեռների աշխարհում մենք աննկատ փոքրիկ էակներ ենք, եւ եթե մի պահ աչքերդ փակես ու լսողությունդ սրես, կնկատես քեզ հետ ապրող զուգահեռ կյանքը։ Միջատների ժրաջան աշխատանքը, թռչունների օրինաչափ թռիչքը, քամու ու բուսականության ներդաշնակ, ժամանակ առ ժամանակ կռվին նմանվող բախումներն ու զրույցները, երբ նույնիսկ օդն ունի համ ու բույր։ Տրամադրությունը լավն է, եղանակը տրամադրության նման լավն է, մենք ճանապարհից մի փոքր հատված ավտոյով կանցնենք ու դրանից հետո արդեն կսկսենք քայլել։ Ուր ենք գնում։ Ծաղկարի լիճ։ Մոտակայքում արջ է բռնվում։ Եվ նա մեզ հետևում է։ Ծաղկարի լիճը գտնվում է Զանգեզուրի լեռների կատարային հատվածում։ Չնայած լճի պաշտոնական անվանումն է համարվում, այն առավել հայտնի է Ծաղկարի լիճ անունով, որը ստացել է տեղացիների կողմից լճի մերձակա բարձր հատվածում բնական խորշի առկայությամբ պայմանավորված։ Բնության հրաշքը անսպասելի ձևով է հայտնվում, երբ մի փոքր բլրակ անցնելուց հետո հայտնվում ես հեքիաթում։
Համաձայն գիտական ուսումնասիրությունների բոլոր լճերը առաջանում են երկրաշարժերի, տեկտոնիկ շարժումներից հետո և հանգած հրաբուխների ակունքներում։ Հետևաբար այստեղ ինչ-որ ժամանակ եղել է հրաբուխ, որը հանգել է, կամ երկրի մակերևույթի շարժումներ, որի արդյունքում առաջացել է այսպիսի մեծ լիճ։ Փորձեմ պատասխանեմ այն բոլոր մարդկանց հարցին, թե ինչն է ինձ դրդում բարձրանալ լեռնեն եւ արշավել։ Լինեմ հակիրճ եւ բովանդակալից։ Այն, ինչ տեսնում ես այստեղ, հնարավոր չէ տեսնել երազում։ Այն, ինչ զգում ես այստեղ, հնարավոր չէ զգալ 5 զգայանների շնորհիվ։ Սա հոգևորի, ֆիզիկականի, մտավորի միաձուլումն է, իսկ ավելի պարզ ուղղակի նկարագրել հնարավոր չէ։